Հարգելի հյուրեր, գործընկերներ, այսօր մենք պատրաստում ենք ստորագրելու հուշագիր փոխհամբրման համագործակցության մասին քնչական կոմիտեի և Հայաստանի Հանրապետության տարածքում գործող 4 բջջային և ֆիքսված հեռախոսացանցերի ղեկավարների հետ. Այս փոխհամբրման համագործակցության համաձայնագիրը մեզ հնարավորություն կտա զգալիորեն կրճատել նախաքննության ժամկետները, այն ողջամիտ ժամկետները, ինչի պահանջը դրված է թե միջազգային կոնվենցիաներով և թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Իհարկե, մինչ այդ մենք միասին աշխատել ենք ձեր կողմից քննիչների ներկայացրած քրական գործերով դատարանների որոշման հիման վրա տրվել են համապատասխան տեղեկանքներ, ինչ որ պահանջվել է փաստաթղթեր, սակայն չդժգոհելով իհարկե ձեր աշխատանքից, ասեմ նաև, որ բնականաբար դրանք ցկցկվել են օբյեկտիվ պատճառներով։ Ասենք Հայաստանի Հանրապետությունից, մայրաքաղաքից, ձեր օֆիսներից հեռու Սյունիքի, Գեղարքունիքի մարզերից բնականաբար թղթային կրիչներով դրանք ստացել եք և դրա համար շատ տևական ժամանակ կպահանջվեր, քան այն, ինչ որ մենք պատրաստում ենք անել էլեկտրոնային կրիչների միջոցով։ Բացի դա, սահմանված չեն եղել համապատասխան ընթացակարգեր առ այսօր։ Սա առաջի դեպքն է, որ քնչական կոմիտեի և ձեր աշխատակիցների համատեղ ջանքերով արդեն տևական ժամանակահատվածում լուրջ աշխատանքներ կատարվեցին, մշակվեցին այս հուշագրում նախատեսված պայմանները, պահանջները և նման պայմաններում նորից եմ կրկնում, մենք կունենանք ողջամիտ ժամկետներում նախաքննությունը ավարտելու հնարավորություն, նախաքննության վարկածները ավելի օպերատիվ ժամանակին ստուգելու հնարավորություն, բացի դա կկրճատվի ինչպես մարդկային գործոնը, այնպես էլ ֆինանսական, թե քնչական կոմիտեին և թե ձեր աշխատանքում։ Այսինքն այն համաձայնագիրը, հուշագիրը, որ մենք այսօր պիտի ստորագրենք, դա փող շահավետ փաստաթուղթ է։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որ ընդառաջեցիք մեր խնդրանքին և համատեղ ջանքերով հնարավորություն ընձեռնվեց այս փաստաթուղթը այսօր տնել մեր սեղանին և պիտի կնքվի այն։ Իհարկե նշեմ, որ Արմենթելի ներկայացուցիչ, Արմենթելի տնօրենը քաղաքում չէ, դուք այնքան բազմազբաղ եք, որ մի օրվա ընթացքում հնարավոր չէր ձեր 4 ղեկավարներին միտեղ մի ժամի այսպես ներկայացնել, դրա համար որոշեցինք, որ մենք այս հուշագիրը կստորագրենք, Արմենթելի տնօրենը հետո իր ստորագրությամբ կմիանա։ Ասեմ նաև, որ դեռևս նոյեմբերի 2-ին իմ հանձնարարությամբ փորձը նման կարգով աշխատանքի արդեն իսկ ներդրվել էր Շիրակի և Սյունիքի մարզում։ Այս կարճ ժամանակահատվածում փորձը ցույց տվեց, որ դա էյապես նպաստում է քրական գործերի քննության ժամկետների կրճատմանը։ Պատկերացրեք, 50 հեռախոսը համարի լսումներ, որը 30 քրական գործով մենք իրականացրել ենք, դրանք
դատարանի կողմից որոշում կայացնելուց հետո 1-ից 4 օրվա ընթացքում արդեն հասնում է քննիչին այս կարգով աշխատելու պայմաններում։ Իսկ նախկինում եթե 10-15 օրվա ընթացքում դա տեղեր ունեն, մենք ողջունում էինք այդ 10-15 օրվա ժամկետում իրականացված այդ քնչական գործողություն ասեմ։ Բայց առանցին դեպքերում դրանք տևում են նույնիսկ ամիսներ։ ԵԱՊ-ը նորից եմ կրկնում, փորձը ցույց տվեց, որ կրճատվում են։ Խոսքը գնում է ոչ թե ասենք մի երկու օրվա մասին, այլ 10 օրվա, մի ամսվա մասին։ Հիմի տեսեք, որտեղ մի ամիսը, որտեղ 1-ից 4 օրը։ Էնպես որ նորից իմ և իմ կոլեգաների կողմից շնորհակալություն եմ այտում ձեզ և բոլոր նրանց, պարոն Ղամբարյան, ովքեր աշխատել են այս ծրագրի վրա։ Thank you.